Հայաստանը ցորենի մատակարարման հետ կապված նոր խնդիրների է բախվում։ Մոսկովյան կոմերսանտ օրաթերթը սեփական տեղեկացված աղբյուրները վկայակոչելով հայտնում է, որ Ռուսաստանը կարող է երկարացնել ՀԱՏՄ անդամ պետություններին հացահատիկի մատակարարման արգելքը։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը։ Արտյոմ, ինչն է պատճառը։ Հիշեցնեմ, այս տարվա մարտին Ռուսաստանի կառավարությունը արգելել էր Ռուսաստանի տարածքից հացահատիկ ցորեն ընդհանրապես արտահանել մինչև հունիս։ Բացառությունը արվել էր միայն ՀԱՏՄ անդամ պետությունների համար, որոնց հետ գյուղատնտեսության նախարարությունը կարող էր կոնկրետ դեպքում քննարկել հարցը և հնարավորություն տալ որոշակի ծավալ գնելու։ Հայաստանը օգտվելով այդ հնարավորությունից օպերատիվ լուծեց խնդիրը, բայց ձեռք է բերվել անհրաժեշտ ծավալ, հաշվի առնելով այն, որ հուլիսի 1-ից այս արգելքը այլևս չի լինելու։ Սակայն հիմա նոր խնդիրներ են առաջանում։ Այդ ժամկետը ավարտին է մտցվում և ավարտին է մոտենում, և Ռուսաստանը պատրաստ էր կարծես հանել, վերացնել այդ արգելքը, սակայն որոշակի պայմաններ ուներ ՀԱՏՄ իր գործընկեր պետություններին։ Մասնավորապես կոմերսանտի տեղեկություններով Եվրասիական տնտեսական հանձնաժողովի վերջին նիստին, որը կայացել էր մայիսի 20-ին, Ռուսաստանը առաջարկել էր, եթե այս արգելքը վերացվի, որպեսզի գործընկեր պետությունները ապահովեն երաշխիք, որ ռեէքսպորտ չի տեղի ունենա։ Մասնավորապես Ռուսաստանը պահանջում էր, որ ՀԱՏՄ անդամ պետությունները ցորենի դեպի երրորդ երկրների արտահանման տուրքեր մտցնեն և կոնկրետ նաև քվոտաներ։ Եվ բոլորը կարծես համաձայն էին, բայց Ղազախստանը ըստ կոմերսանտի տեղեկությունների դեմ է արտահայտվել։ Բանն այն է, որ Ղազախստանը նույնպես հացահատիկ արտահանող պետություն է և մտադիր է օգտագործել իր այդ հնարավորությունները, բայց կա վտանգ, որ Ղազախստանը Ռուսաստանից ավելի էժան ցորեն կգնի և ավելի թանկ կվաճառի երրորդ երկրների, քանի որ այսօր ռուսաստանյան հացահատիկը ավելի էժան է, քան ղազախստանյան հացահատիկը, և Մոսկվայում վտանգ են տեսնում ռեէքսպորտի։ Այսպիսով խնդիրը կարայժմ համենայն դեպս նման է փակուղային վիճակի։ Հայաստանը և Ղրղստանը պատրաստ են հարգել Ռուսաստանի առաջարկը, սակայն Ղազախստանը սկզբունքորեն է տրամադրված այս հարցում։ Կրկին փաստորենք պետք է գործի այն ձևաչափը, որի դեպքում Հայաստանի համար պետք է ինչ-որ բացառություններ արվեն, և մի օր կարող է արվեն, մեկ այլ օր կարող է, այսինքն խնդիր հարուցող մի իրավիճակ է, և հույս ունենք, որ այս խնդրին ինչ-որ ռադիկալ լուծում ամեն դեպքում պետք է գտնեն։ Արտյոմ, հացահատիկի հետ կապված ճգնաժամի պատճառները որոնք են, թերևս կարելի է ենթադրել որոշ բաներ։ Խնդիրները համաշխարհային մասշտաբով սկսվեցին Ռուսաստանի նկատմամբ միջազգային պատժամիջոցներից հետո, Ռուսաստանը սեփական պատժամիջոցներով պատասխանեց։ Բանն այն է, որ Ռուսաստանն ու Ուկրաինան ապահովում են համաշխարհային հացահատիկի պահանջարկի ավելի քան 1/4-ը, ըստ որոշ տեղեկությունների նույնիսկ 1/3-ի են հասնում, ավելի քան 16%-ը անհրաժեշտ ծավալների Ռուսաստանն է ապահովում, Ուկրաինան մոտ 10%-ը։ Ռուսաստանը որպես պատասխան արևմտյան պատժամիջոցների արգելեց սեփական հացահատիկը արտահանելու, ու հայտարարվել էր, որ պատճառը սեփական սպառողի մասին, ուրեմն, մտահավախությունն է, սակայն իրականով Ռուսաստանը դրանով պարզապես ողջ աշխարհին ուզում է ցույց տալ, թե ինչ մեծ է կախվածությունը Ռուսաստանից։ Ինչ վերաբերում է ուկրաինական հացահատիկի խնդիրների, ապա պատճառն այն է, որ Սևծովյան նավահանգիստները այժմ Ուկրաինայի համար արդեն անհասել ասանելի են մեծ մասը, և ուկրաինական հացահատիկի 90%-ը արտահանվում էր հենց Սևծովյան նավահանգիստների միջոցով։ Դա է պատճառը, որ այսպիսի ճգնաժամային վիճակ է ստեղծվել ողջ աշխարհում։ Չինաստանն ու Հնդկաստանը, որոնք նույնպես խոշոր ցորենի արտահանողներ էին, նույնպես վախեցան ստեղծված իրավիճակից և արգելեցին սեփական հացահատիկի արտահանումը։ Եվ ՄԱԿ-ը արդեն խոսում է պարենային ճգնաժամի իրական վտանգի մասին, և կա վտանգ, որ եթե այս ստեղծված խնդիրը ուրեմն չլուծվի, հաջորդ տարի մոտ 500 միլիարդ մարդ կարող է հացի պակասի խնդիր ունենալ։ Արդեն լուրջ խնդիր է առաջացել Եգիպտոսում և Լիբանանում, որոնց հացահատիկի մոտ 80%-ը Ռուսաստանից և Ուկրաինայից էր ներկրվում։ Լիբանանում հերթեր են հացի խանութներում, այնտեղ արդեն սահմանափակումներ են մտցրել ալյուրի վաճառքի, նույն իրավիճակը Եգիպտոսում է և մի շարք այլ երկրներում։ Արդյոմ, որտեղ պետք է փնտրել այս խնդիրների լուծումը։
Իրականում ճգնաժամը արհեստական է, որովհետև հացահատիկի պակասի խնդիր չկա։ Ավելին, Ռուսաստանում այս տարի սպասվում է հացահատիկ շատ ավելի մեծ ծավալների, քան անցած տարի էր, մոտ 10%-ով ավելի մեծ ակնկալիքներ ունեն։ Այսինքն գլխավոր խնդիրն այն է, որ կողմերը չչարքելափակեն հացահատիկի արտահանումը։ Ըստ Wall Street Journal պարբերականի, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերիշը առաջարկել է փոխզիջումային լուծումներ փնտրել, առաջարկել է արևմտյան գերտերություններին պայման առաջարկել Ռուսաստանին, այսինքն մեղմել պատժամիջոցները, որի դիմաց Ռուսաստանը կհամաձայնվի արգելքներ, այսինքն չխանգարել ուկրաինական հացահատիկի արտահանմանը դեպի արևմուտք եւ այլ երկրներ։ Ռուսաստանի փոխարտգործնախարար Ալեքսանդր Պանկինը հաստատել է, որ նման առաջարկ Մոսկվան ստացել է, սակայն ինչ արձագանք է Կրեմլից եղել, դեռևս հայտնի չէ։ Շնորհակալություն, Արտյոմ։